Ողջույններս բոլորիդ։ Այսօր պատրաստելու ենք կարմիր կաղամբով և գազարով աղցան։ Այն թարմ, գունեղ և շատ օգտակար աղցան է, որը հիանալի լրացնում է ինչպես առօրյա, այնպես էլ տոնական սեղանը։ Եկեք այն պատրաստենք։ Կտրատում ենք կարմիր կաղամբը հնարավորինս բարակ։ Լցնում ենք այն աղցան ամանի մեջ։ Աղ ենք անում և ձեռքերով այն տրորում ենք, որպեսզի այն փակվի։ Քերում ենք մեկ գազարը։ Ավելացնում ենք կաղամբին։ Կտրատում ենք համեմը և սամիթը։ Ավելացնում ենք այդ բոլորին։ Աղցանը համեմում ենք 2 ճաշի գդալ լիմոնի հյութով, 2 ճաշի գդալ բուսայուղով, սև պղպեղով։ Այդ ամենը միասին խառնում ենք և դնում ենք մատուցվող ամանի մեջ։ Այս աղցանը հիանալի համադրվում է միսային ուտեստների, խորովածի կամ պարզապես կարող է ծառայել որպես թեթև և առողջ նախուտեստ։ Եթե ձեզ դուր եկավ այս բաղադրատոմսը, մի մոռացեք հավանել տեսանյութը, գրել ձեր կարծիքը մեկնաբանություններում և բաժանորդագրվել։ Շնորհակալություն դիտելու համար և բարի ախորժակ։